Լինի կիրթ, լինի բանավեճը քաղաքակիրթ, Ռուբինյանի առաջարկին ոնց որ թե դեմ չենք։ Նարեկ Կարապետյանը միշտ է կիրթ, միշտ կառուցողական, ինչ վերաբերվում է մեր երկրին, իր մոտ այդպիսի մոտեցում միշտ լինելու է։ Իսկ Փաշինյանին հեռացնելու օրակարգը երբանից պետք է այսպես միս ու այրուն ստանա խորհրդանում կամ դրանից դուրս։ Ամեն օր ստանում է։ Բայց Փաշինյանը ավելի շուտ ինքը իրեն կհեռացնի։ Այս քանի տարի եղավ, 8 տարի չի հեռացնում դեռ, ոնց որ թե ոչ ընդդիմությունն է կարողանում, ոչ ինքն է իրեն հեռացնում, ինչի պիտի Մի հեռացնի քիչ իրեն։ էլ սպասենք։ Հիմա 8 տարի սպասել ենք, մի քիչ էլ սպասենք։ Ինչքան մի քիչ։ Քիչ։ Այսօր օրինակ հիշեցնում էին, հեգնում էին ԿՊԱ-ականները, ասում են, բա որ է ձեր վարչապետը, ասում են, նիստեր անում եք Ասեք, որ կառավարության։ ստեղ եմ, դատարանում եմ։ Ասում են, նիստեր անում եք, այդ արձանագրությունները հետո որ եք ուղարկում Էս ընդունման։ Նիստերը դատարանում ենք անում։ Կառավարության նիստերը որպես Այո։ վարչապետ ստեղ դատարանում եք անում։ Այո։ Դուք դեռ Ուրիշ վստահ եք, որ հնարավորություն չկա։ Դուք դեռ վստահ եք, որ վարչապետ եք դառնալու շուտով եւ Ինձ դուք եք մոտ դուք էլ վարելու։ եք վստահ։ Դե ճիշտն ասած դուք այնքան եք վստահեցրել, որ մենք համարյա հավատում ենք, որ ընտրություններին դուք հաղթել եք, բայց արդյունքները մի քիչ այլ բանի մասին վկայեցին։ Այդպիսի արդյունքները ոչ ձեզ են պետք, ոչ իրենց, ոչ մեզ։ Արդյունքներ, որ հետագայում կտանեն մեր երկրի կործանմանը, կտեսնենք։ Լավ, Աստված չանի, հիմա ես Փաշինյանի ճիշտ հեռացումը գործնականում ինչպես ենք տեսնելու։ Քայլ-քայլ գնում ենք առաջ։ Հնարավոր է դուք էլ Հայաստան դաշինքն էլ այսօրվանից սկսած պատրաստվեք 31 թվականի ընտրություններին։ Ոչ, մենք չէ։ Դուք չէ։ Այսինքն փողոցային պայքար սպասում է։ Դե գիտեք, փողոցային կամ ոչ փողոցային, շատ եք փողոցի հետ։ Փաշինյանը ոնց որ դուռները թեկել է այդ փողոցներում վազվզելով։ Թողեք, հանգիստ գնանք։ Հեչ ճիշտ ասած փողոցներում այնքան ենք վազվզել, թե Փաշինյանի հետևից 18 թվին, թե ընդդիմության հետևից, լավ հոգնել ենք։ Դուք ուրիշ բան առաջարկեք։ Պատրաստում հեռացնել խորհրդարանով, եթե ոչ փողոցային Ես ասեցի, Փաշինյանը ամեն օր գնալով ձախողվելու է։ Ես վստահ եմ, գալու է օրը, հենց ԿՊԱ-ականները իրեն հեռացնելու են։ Այդ հույսով եք սպասում, որ Փաշինյանը Այդ հույսով էլ եմ, ուրիշ հույսեր էլ ունեմ։ Բայց նախորդ 5 տարին ուզում էին իմփիչմենտ անեն, չստացվեց։ Էլի այդ հույսով, որ ԿՊԱ-ականներին պետք է քաշեն իրենց կողմ։ Իմփիչմենտը անուն չտվեց։ Դատական ընթացքի մասին ինչ կասեք։ Սովորական դատական, անիմաստ դատական ընթացք։ Պարոն Կարապետյան, փաստորեն նաև գույքային հայց պահանջ ներկայացվեց շուրջ 7 միլիարդ դրամի, գույք են ցանկանում բռնագանձել հօգուտ Հայաստանի։ Դե ուրիշ ոչ մի ձևով չեն կարողանում այս մարդիկ զարգացնեն, դրա համար ընկել են մարդկանց գրպաններից, ուզում են ինչ-որ բան քաշքշեն։ Դոլարային միլիարդատեր եք, այս ամեն ինչը որ տեղի ունեն, այդ միլիարդավոր դրամները ձեզանից օրինակ բռնագանձեն, ձեր վարկանիշը որպես դոլարային միլիարդատեր կիջնի Forbes-ում կամ Իմ վարկանիշը որպես միլիարդատեր չի իջնի, բայց իմ ռեպուտացիան կիջնի։ Դա ինչ Դրա եք համար պատրաստ։ չեն կարող Չեն կարող։ բռնագանձել, Բայց տեսեք Ծառուկյանից քանի որ ապօրինի է։ Բացարձակ ապօրինի է։ Բայց միևնույն է, թեկուզ ապօրինի ձևով եթե բռնագանձեցին, ձեր հաշիվները պակասելու են, չէ՞, ձեր ունեցվածքը նվազելու է, պարոն Կարապետյան։ Դուք Մենք էլի կավելացնենք։ ունեք Այդ ռեզերվ շնորհքը զապաս ունենք։ Հա, շատ։ պահած։ Ծառուկյանի մասով ինչ կարող եք ասել, Ծառուկյանին տանում է սնանկացման, հա, հերթով խլում է այդ բիզնեսները, ոնց որ դե նաև ձեր հետ զուգահեռ համ ձերը, համ Ոչ մի իրենցը։ բան էլ չեն կարող անել, ոչ Ծառուկյանին, ոչ ինձ։ Բայց արդեն Իրենք Բայց ինչ որ անում են։ բաներ, հա, վերցրել են, ուզում են կառավարեն։ Դե հեծը խլեցին։ Հələ պիտի մարսեն, խլելը խո մի քայլ անելը։ Շատ լավ, Ռոմանոս Պետրոսյանն էս լավ է մարսում ձեր։ Բայց մենակ Ռոմանոս Պետրոսյանն է մարսում, հələ մյուսները չեն մարսում։ Գոնե դուք անկեղծ կասեք, դուք իրեն ինչքան աշխատավարձ եք տալիս, ինքը չի ասում։ Ես չգիտեմ, ինքն է իրան աշխատավարձ նշանակել ու տալիս։ Փողերից է գնում։ Ինչքան է, մի 5 միլիոն է, ճիշտ է։ Ես չգիտեմ, ազնվությամբ չգիտեմ։ ԿՊ-ն կոչ է անում ազգային ժողովում բարեկիրթ լինել միմյանց հանդեպ։ Դուք իրաց կողմից նկատում եք բարեկրթություն։ Ընդհանուր բացառությամբ մի հոգու ոչինչ, դեռ ոչինչ։ Չախոյան Տարոնի։ Չգիտեմ։ Մի հոգի կա, որ դերի մեջ է մտել, չի հասկանում, որ շատ լուրջ ստալվում է։ Բոլորը ամեն ինչի համար պատասխան են տալու։ Շնորհակալ։